Ռուսաստանի նկատմամբ ամերիկյան նոր բաժը նոր բաժը ճիշտին այսօրվա թեմային ավարտ կտակ հարցս ավարտեմ պարոն նախարար Ռուսաստանի նկատմամբ ամերիկյան բաժամիջոցները ինչ ազդեցություն կունենան Հայաստանի տնտեսության վրա մենք տեսնում ենք որ ռուբլին տատանվեց վերջին շրջանում ինչ կարող եք ասել դեռ ամբողջական վերլուծություններ չունենք այս մասով բնականաբար ազդեցություններ կարող են լինել, այդ ազդեցությունները պետք է հավասարակշռված ներկայացվեն, այսինքն ազդեցություն թե բացական եւ թե որոշակի հնարավորությունների ձեռման տեսակետից, առաջիկայում երբ ունենանք առավել լիարժեք պատկերացում, այն ժամանակ կներկայացնենք։ Պարոն նախարար, իսկ Հայաստանը ինչ առաջարկներ ունի, օրինակ ամերիկացի գործարարներին, որպեսզի ներդրումների հնարավորությունը ավելի մեծանա, ինչ գրավիչ բան պետք է առաջարկվի։ Նախ ասեմ, որ հայ-ամերիկյան տնտեսական հարաբերությունները ներկայումս գտնվում են մի նոր որակական մակարդակի վրա, այդ թվում նաև մենք ջանքեր ենք գործադրում, որպեսզի ներդրումների փոխադարձ պաշտպանության համաձայնագիր ունենանք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ինչը հնարավորություն կտա թե օտարերկրյա տվյալ դեպքում ամերիկյան կազմակերպությունների ներդրումները ավելի խթանելու եւ թե նաեւ առևտրաշրջանառության մասով նոր մեխանիզմների գործադրումը։ Այն, որ մենք ունենք բավական դրական եւ լավ պատմություններ ամերիկյան ներդրումների մասով մեր երկրում, հույս է տալիս ու վստահություն է ներշնչում, որ մենք կարող ենք ակնկալել մեր տնտեսության առնվազն 80% ճյուղային ոլորտներում կոնկրետ ներդրումներ։ Դրանք վերաբերում են թե բարձր տեխնոլոգիաներին, թե թեթև արդյունաբերությանը եւ թե նաեւ ծառայությունների ոլորտին։ Մենք ակնկալում ենք նաեւ, որ այսպիսի համաժողովները, որոնք կազմակերպվում են, հնարավորություն են տալիս առավել մոտիկից ծանոթանալու մեր բիզնես ներուժի հետ։ Այնուամենայնիվ GSP համակարգը, առևտրային ռեժիմի համակարգը եւ դրան զուգակցված մեր նոր հնարավորությունների բացումը ամերիկյան կողմի հետ, ակնկալում ենք, որ ավելի կմեծանան այս ներդրումները։ Դուք նախորդ անգամ խոսեցիք 1 միլիարդ դոլարի ներդրումների մասին, կխնդրեի ասել, որտեղ այդ ներդրումները, այսպես ասած, կկիրառվեն եւ երբ կտեսնենք, որ իսկապես կան։ Լրագրողներ, դուք նորից կոնտեքստից կտրում եք իմ խոսքերը եւ նորից ներկայացնում եք։ Ես ասել եմ, որ եղել է հայտարարություններ, ցանկություններ շուրջ 1 միլիարդ դոլարը նույնիսկ երազանցող։ Սակայն մեր գնահատմամբ առավել իրատեսական է դրանցից 240-ը, որն ակնկալում ենք, որ մենք կարող ենք ունենալ առաջիկա ժամանակահատվածում կոնկրետ ներդրումային ծրագրերի տեսքով, ընդ որում դրանց մի մասը արդեն ներդրումային ծրագրերի վերածվել են։ Դրանք վերաբերում են բարձր տեխնոլոգիաների ոլորտին, դրանք վերաբերում են լոգիստիկ համակարգերի ստեղծմանը, դրանք վերաբերում են բարձր արտադրողականությամբ գյուղատնտեսական վերամշակման ոլորտին եւ մի կարեւոր ուղղություն էլ դրանք վերաբերում են նաեւ բարձրակարգ հյուրանոցային ծառայությունների ստեղծման։ Ու նաեւ բնականաբար ունենք առաջարկներ, որոնք վերաբերում են առողջապահական համակարգերին, վերաբերում են կրթական ոլորտին եւ այլն։ Առաջիկայում, երբ յուրաքանչյուր կոնկրետ ներդրումային ծրագիրը կներկայացվի, դուք տեսնեք ավելի մանրամասը այստեղ նաև ցուցանիշները եւ ժամկետները։ Կրկնակի հարկումից խուսափելու հայ-ամերիկյան բանակցությունների ինչ կարող եք ասել, ինչ նորություն կա։ Ընթացքի մեջ է խուսափել բառս դեպքում այդքան էլ ճիշտ չի, օգտագործենք կրկնակի հարկումից ազատելու կամ բացառելու մեխանիզմների մասին։ Այստեղ կա 2-3 նոր հարցեր, որոնք որ այս պահին բանակցությունների շրջափուլում է գտնվում եւ չի ուզենա դրա մասին այս պահին բարձրացնել։ Հարցը նաեւ որ մենք դեռևս ամբողջ պոտենցիալը հայ-ամերիկյան տնտեսական համաձայնագրերի շրջանակում չենք իրացրել, բայց նաեւ կարեւորը որպես ինդլայնենք առավել նոր ուժով աշխատանքներ իրականացնելու ուղղությամբ։ Եվ առհասարակ երկկողմ ներդրումների պաշտպանության եւ հարկերից ազատելու մասին համաձայնագրերի շատ ավելի լայն աշխարհագրություն ենք մենք պատկերացնում, ինչը թույլ կտա ընդլայնելու եւ մեծացնելու մեր հնարավորությունները։ Ասեմ նաեւ, որ մենք ամենայն հավանականությամբ եթե ոչ այս տարի, ապա հաջորդ տարվա մինչեւ կեսերը կունենանք նաեւ առևտրային ներկայացուցչություն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչը հնարավորություն կտա շատ ավելի մոտիկից եւ շատ ավելի անմիջականորեն աշխատելու ամերիկյան թե ներդրողների եւ թե նաեւ բիզնես հանրության հետ։